Ավետարան ինչ է նշանակում։ Բարի լուր, ավետիս բերող, բարի լուրի աղբյուր։ Եթե հիշում եք, մի քանի շաբաթ առաջ մենք քննարկման դրեցինք Մատթեոսի եւ Ղուկասու ավետարանները, որտեղ Հիսուսի մարդեղացումներ ցույց տալիս ազգաբանության միջոցով։ Երրորդ ավետարանը Մարկոսինն է, որի մեջ նախ ներկայացվում է Մեսիայի գալու նախավկան Հովանես Մկրտիչը, ում վրայով մարգարեական խոսքեր կային գրված, անապատի մեջ կանչողի ձայնը, տիրոջ ճամփաները շտկեցեք, չէ՞։ Իմ դեսպանս կղրկեմ ահա քո առջևիցդ, եւ Հովանես Մկրտիչի մասներ դա, որից հետո տեսնում ենք պատկերը Տեր Հիսուսի հասարակական գործունեության սկիզբը, երբ որ նա Հովանես Մկրտիչից Հորդանան գետի մեջ մկրտվեց, եւ այդտեղ մեծ վկայություն եղավ երկնքից, ահա սա իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ, այսինքն ղրկվածը Մեսիանն է։ Այս նշվածներից շատ տարբեր է Հովանու ավետարանը։ Տեր Հիսուս ստեղծիչ Աստված է հենց սկզբից։ Եկեք կարդանք Հովանու առաջի գլուխ, առաջի 5 համարները։ Սկզբից էր բանը, բանականությունը, իմացականությունը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Ում մասն է խոսքը։ Տեր Հիսուս Քրիստոսի մասն է խոսքը։ Նա սկզբից Աստծո մոտ էր, այսինքն հավիտենից է։ Եվ ամոթով են բնում բոլոր նրանք, ովքեր կոչվում են աղանդավորներ, եւ Հիսուսի համար ասում են ինքը ստեղծված է։ Տիրոջ առջև պատասխան են տալու այդ հերձվածողության համար, դա հայոյություն է Աստծո անվանը։ Ամեն բան նրանով եղավ, եւ առանց նրա բանը չեղավ ինչ որ եղավ։ Հիսուսով է ստեղծիչ Աստված, կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց լույսն էր եւ լույսը խավարի մեջ լուսավորում էր ու խավարը նրան չճանաչեց։ Աստվածության հռչակում եւ այս դրույթներից հետո դերակատարություն է բերում Հովանես Մկրտիչը։ Շատ կարևոր մի վկայություն է, այս վկայության մասին միայն գրված է
Հովանու ավետանի մեջ։ Եկեք կարդանք 6-ից 9 համարները, նախ 6-րդ համարը։ Աստծուց ղրկված մի մարդ կար, ում անունը Հովանես էր։ Նա վկայության համար եկավ, որպիսի լույսի համար վկայե, որպիսի ամենքը նրա միջոցով հավատան։ Ինքը չէր լույսը, հապա եկավ, որ լույսի համար վկայի։ Ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե։ Ուրեմն 7-ից 9 համարներ, միայն 3 համար, որտեղ 4 անգամ նշվում է լույսը եւ բոլոր 4-ն էլ մեծատառով։ Ինչու՞։ Որտեղ անձնավորության է ցույց տալիս։ Եվ ով է այդ անձնավորությունը, ինչի ուրիշ մեկը կարող է լինել, Տեր Հիսուս Քրիստոս։ Սակայն հարցում տվել եք ձեզ, թե ինչու նա կոչվեց լույս։ Բացատրությունը պարզաբանումներից հետո մի քիչ սպասենք։ Նյութը պետքություն ունի զարգացման, դրա համար աջակցող մի համար ենք բերում Տեր Հիսուսի կողմից հռչակված Հովանու 8-րդ գլուխ եւ 12 համարում Հիսուս հետևյալն է ասում. Խոսեց բազմությանը եւ ասավ. Ես եմ աշխարհի լույսը, նա որ իմ ետևից կգա, խավարի մեջ պիտի չքայլե, հապա կենաց լույսը պիտի ունենա։ Լույսի բնորոշում տրվեց, ինչ էր։ Կենաց լույս, կյանք տվող լույս։ Լավ, այդ լույսը ինչպես կարող է կյանք տալ։ Մարդ արարածը քանի տեսակի լույս գիտի։ Արևի լույս, հա։ Լուսնի Լուսինը ինքը իրենից լույս չունի։ Արևից ստանում է այդ լույսը, գիշերվա մեջ այդ լույսը արտացոլում է, ինչպես Աստված ստեղծագործության մեջ դրեց, եթե կարդաք Ծննդոց առաջի գլուխ 14-ից 16 համարները, բացատրությունները տրված են, եւ նաեւ լուսատուներ աստղերը լուսավորելու համար։ Էլ ինչ տեսակի լույս կա։ Էլեկտրական լույս, նպատակը լուսավորելու համար։ Լույսեր փողոցներում, որպեսզի երբ որ քայլում ես առջևդ տեսնես, չէ՞։ Մեքենաների վրա լույսեր է դրվում, ինչի համար։ Որ գիշերվա մեջ, երբ որ պիտի երթևեկեն, միմյանց չբախվեն։ Տեսնեն հանդիպակաց եկող մեքենաները, իրենց առջևից գնացող մեքենաները, առանձնատների ապահովության համար ճակատային մասում կամ անկյուններում լույսեր են դրվում օտոմատիկ, այսինքն ինքն իրեն վառվող, երբ որ մի առարկա կամ ազնվորություն է երևում, ծովի մեջ դրված կա փարոս, lighthouse, այդպես է կոչվում, ինչի համար է։ Որպեսզի նավերը կարողանան ուղղություն վերցնել, չբախվեն ծովի մեջ եղած ժայռերին եւ կարողանան ապահովությամբ նավահանգիստ հասնել։ Ուրեմն լույսը բազմակի բնորոշումներ ունի, նշենք մի քանիսը, ի հայտ է բերում պահվածը, թաքնվածը, օգնում է մեզ հասկանանք, թե մենք որտեղ ենք գտնվում։ Եթե լույս չլինի, խավար լինի, չգիտես որտեղ ես եւ չես էլ կարող տեղաշարժվել։ Պահում է վտանգից եւ ցույց է տալիս ճանապարհը։ 2000 տարի առաջ Աստծո կենարար լույսը այս խավար աշխարհ եկավ լուսավորելու համար։ Եսայի մարգարեն արդեն նախաձայնել էր 9-րդ գլուխ 2-րդ համարում։ Խավարի մեջ պտտող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Ինչ լույսեր դա։ Արևի լույսներ, արդյոք։ Ինչ լույս տեսավ։ Աստվածային լույս եկավ։ Մահվան ստվերի երկիրը բնակողներին լույս ծագեց։ Եվ այս մարգարեական խոսքերը շատ հետաքրքիր ձևով Աստված
մեկ անգամ եւս արտաբերել տվեց Զաքարիային Հովանես Մկրտիչի հորը։ Եկեք կարդանք Ղուկասո ավետանի առաջի գլուխ 78-79 համարներում մեր Աստծո գթած ողորմության համար, որով ծակող արեգակը մեծատառով է գրված, վերևից մեզ այցելության եկավ խավարի եւ մավան ստվերի մեջ նստողներին լույս տալու եւ մեր ոտքերը խաղության ճամփու մեջ շտկելու համար։ Լույսը մեծատառով ինքը իրեն բացահայտում է։ Կարդանք առաջի Հովանու ընդհանրական թղթի առաջի գլուխ 5 համար։ Սա է այն պատգամը, որ իրենից լսեցինք ու ձեզ հայտնում ենք, թե Աստված լույս է եւ նրա մեջ բնավ խավար չկա։ Սա շատ ծանրակշիռ հանգամանք է, արմատական, ֆունդամենտալ մեզ տված, որ Աստված ինքը բնորոշվեց որպես լույս, ոչ թե Աստծո լույսը, այլ Աստված ինքը լույս։ Աստծո բնակության վայրը որտեղ է։ Մեր նյութի հետ կապված պատասխանեք։ Այո, պատասխանը եկեք գտնենք Տիմոթեոսին գրած առաջին նամակում, Պողոս առաքյալը այսպես է գրում, 6-րդ գլուխ 15-16 համարները, որ իր ատենին պիտի ցույց տա երանելին ու միմիայն հզորը, թագավորների թագավորին ու տերերի տիրոջը, որ միմիայն ունի անմահություն եւ անմերձենալի լույսերի մեջ բնակված է, որ մարդկանցից որևէ մեկը չտեսավ, չի էլ կարող տեսնել, որում պատիվ եւ զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Պարզ գրված է, որ մեկը չի կարող նրան տեսնել, բայց վերջին ժամանակների մեջ ես ինչքան տեսնողներ կան, Աստված իրենց հայտնում է, ժամանակ են անցկացնում, սուրճ են խմում միասին։ Ով է այդ հայտնվողը։ Սատանան լուսավոր հրեշտակի նման կարող է հայտնվել, խաբեության հոգին է։ Եվ այդ անձնավորությունները տասնյակ տարիներ հավատքի կյանքի մեջ են ու խաբված են։ Անմերձենալի լույսի մեջ բնակվողը մարմնի մեջ հայտնվեց, որպեսզի մարդիկ նրան տեսնեն։ Էմանուել, Աստված մարդկային հասարակության մեջ հայտնվեց, իրենց հետ քայլում էր, իրենց խոսում էր, աշակերտների հետ նստում էր, միասին ճաշում էին, չէ՞։ Հայտնվեց այս խավար աշխարհի մեջ, որպեսզի աշխարհը լուսավորի։ Բայց պիտի ասեք, թե աշխարհը լուսավոր է, ինչ կա որ։ Ցերեկ արևի լույսը կա, գիշերները մեկ-մեկ լուսնի լույսն է լուսավորում։ Մանավանդ ներկա ժամանակներում, փողոցներ, ամենուր եք լուսավոր են, քաղաքները լույսերի մեջ են։ Խավար այն իմաստով, որ մեղքի աշխարհ է, անօրության աշխարհ է, թշնամության ու ատելության աշխարհ է սա։ Նորից հիշենք Տեր Հիսուսի դավանությունը իր մասին, Հովանու 8-րդ գլուխ 12 համար, ես եմ աշխարհի լույսը հայտնվեց, որպեսզի աշխարհի խավարից զատի, առանձնացնի։ Լավ, պիտի ասեք, նորից անկատար մնաց, այդ լույսը իր մեջ ինչ է պարունակում, essence, այսինքն իր բնությունը, ինչպես հասկանանք, որ բնութագրենք որպես լույս։ Եթե մենք փորձենք բնութագրումներ տալ, թերևս պիտի սխալվենք։ Սակայն երբ որ դիմում ենք Աստծո խոսքին, հրաշալի ձևով լցնում է հարցի պատասխանը։ Կորինթացիներին գրած առաջին նամակի առաջի գլուխ 30 համար Հիսուս մեզ Աստծուց ինչ եղավ, իմաստություն,
արդարություն եւ սրբություն եղավ եւ իր մեջ աստվածային ամբողջ բնությունը կա, սիրով պարուրված այդ ամենը։ Որ նպատակի համար, մեղավոր մարդկության փրկությանը համար։ Այս ճշմարիտ կենարար լույսի վրայով դեռ բացահայտումներ պիտի տանք։ Նշեցինք լույս մեծատառով, բայց մարդիկ ընդհանրապես մարդկանց համար են ասում, լավ մարդ է, մեծատառով մարդ, չէ, այդպես լսել եք, չէ, լույս մեծատառով, որ ոչ միայն բացահայտում է իրեն, որ ճանաչենք, այլ նաև մարդ արածին Ադամորդուն։ Սաղմոս 98 Դավիթ այսպես է գրում. մեր անօրենությունները, այսինքն մեղքերը, քո առջևդ եւ մեր ծածուկ մեղքերը թաքնված, որ մարդիկ չեն տեսնում, քո երեսիդ լույսի մեջ դրեցիր։ Այսինքն աստվածային լույսի պրիզմակով քննեցիր եւ բացահայտեցիր։ Դավիթ թագավորը շատ լավ հասկացավ իր մեղքերը, Տիրոջ առջև միջև գետին խոնարհվեց։ Սաղմոս 51-ը դրա վառ ապացույցն է, եւ դա առանձին կարդացեք, բայց մենք մեր նյութի համեմատ պիտի Սաղմոս 139 տեղափոխվենք եւ 22-23 համարները պիտի կարդանք։ Սաղմոս 2-ն այսպես է ասում. Փորձես զիս ով Աստված ու գիծիր իմ սիրտս, զիս քննե ու գիծիր իմ մտածումներս, եւ նայ թե արդյոք չար ճամփու մեջ եմ, եւ զիս դեպի հավիտենական ճամփան առաջնորդե։ Ամեն մեկը սիրելներ պետքություն ունենք Տիրոջ հետ անկեղծանալու եւ խնդրելու նրան, որպիսի նա քննի մեր ամեն էությունը, մեր մտածումները, եւ եթե իրապես իր ուզած ձևով չենք քայլում այս աշխարհի մեջ, Աստված թող իր ճանապարհի վրա մեզ հաստատ պահի։ Եթե անկեղծությամբ այս բանը անենք, Տերը իր միջոցները ունի մեզ շտկելու, մեզ ապաշխարության հոգին շնորհելու, որպեսզի իր ուզած ձևով քայլենք։ Սակայն եթե այդ ամենը առերևույթ պիտի անենք, ոչինչ չի փոխվելու։ Աստծո խոսքը ամենուրեք եւ մշտապես հանդիմանում է։ Սակայն մարդիկ անդրդվելի են մնում։ Ցանկության հարց է եւ Աստված ստիպողաբար ոչինչ չի անում, ազատ կամքի հարց է։ Free will, свободная воля։ Այս հանգամանքին ոմանք հակադրվում են ասելով, որ մեղավոր մեղքերի մեջ մեռած մարդը ինչ ազատ կամք, հնարավոր չի նման բան։ Չարաչար սխալվում են, որովհետև Սուրբ գրքի մեջ բազմաթիվ օրինակներ կա, որտեղ մարդկային պատասխանատվությունն է ներկայացված, որ մարդը ինքը պիտի քայլանի Աստծո առջև։ Աստված ամեն բան արել է, փրկության գործը ամբողջացրել է, սակայն մարդը ինքը քայլ պիտի անի։ Իշարս բազմաթիվ ապացույցների ահավասիկ եւս մեկը Հովանու 3-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ եւ մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետեւ ինչ, շատ զբաղված էին։ Իրենց գործերը չար են։ Վասնզի ամեն ով որ չարը կգործե, նա լույսը կատե եւ լույսի կով չի գար, որպեսզի իր գործերը չհանդիմանվին։ Բայց նա որ ճշմարտության կգործադրե, լույսի քով կգա, որպեսզի հայտնի լան, թե իր գործերը Աստծով գործվեցան։ Մարդ արարածը
Ինքը կարող է լույսին գալ, ասած չէ, խոսքը ասում է, որ չեն ուզում գալ, նախընտրում են մնալ խավարի մեջ, այսինքն իրենց մեղքերը փակված մնան, ծածկված մնան եւ լույսին չեն գալիս։ Լույսը նույն լողոսն է, Աստծո խոսքն է, Աստծո իմացականությունն է, որ բացահայտում է ամեն մեղք եւ մարդուն հանդիմանում է։ Մարդկանց համար դա ընդունելի մի բան չի։ Եթե հանդիմանվեն, պարտավորված պիտի լինեն խոստովանելու։ Սակայն խոստովանում են ովքեր որ քաջ են, բայց վախկոտները ու թուլամորթները խավարի մեջ թաքնվում են, միջև երբ մի օր պիտի գա, երբ որ ձեր խավարի բոլոր գործերը պիտի բացահայտվեն, այն ժամանակ արդեն ուշ է լինելու։ Հիմա է ժամանակը, հիմա է ընդունելու օրը։ Աստծո խոսքը լսում ես, սիրտդ մի խստացրու։ Խավար ինչպես ներկայացնենք, մթություն, ուղղակի առաջի բացատրությունը դա է, որպես մթություն կարող ենք ասել խավար է, սակայն այն ինչ որ Աստծո խոսքը ին նկատի ունի, սա ճշմարիտ լույսի չգոյությունը, միտեղ որ ճշմարիտ լույսը չկա, այնտեղ խավար է, թեև ամենալուսավոր վայր լինի։ Երբ արևի շողերը ընկնում են սենյակի մեջ, պարզորոշ կարող ենք տեսնել փոշու ամենամանր հատերը։ Այդ նույն կերպով, երբ որ աստվածային լույսը թափանցում է մեր մեջ, Աստված բացահայտում է ամենափոքր անգամ մեղքը։ Եկեք կարդանք Ղուկաս ավետանից 12-րդ գլուխ առաջի 3 համարները։ Այն միջոցին, երբ բյուրավոր ժողովուրդներ վրան ժողվեցան, գրեթե մեկս մեկը կողքրտեին, ըսավ իր աշակերտներուն. Ամենից առաջ ինքներդ զգուշ պահեք ձեզ փարիսեցիների խմորեն, որ է կեղծավորությունը։ Վասնզի բան մը չկա ծածուկ, որ պիտի չհայտնվի, եւ գաղտուկ, որ չգիտցվի։ Ուստի նա որ մութ տեղը ըսիկ, անիկա լույս տեղը պիտի լսվի, եւ այն որ ներքին սենյակներու մեջ ականջի խոսեցակ, ընդհանրապես ականջի ինչ է խոսում։ Բամբասանք, չարախոսություն, հա։ Տանիքների վրա պիտի քարոզվի, այսինքն մեջտեղ պիտի գա ամեն բաները։ Զգում եք որքան վախենալու է։ Աստծո այդ խաղալ չի լինի։ Եթե մտածենք, որ այս մասին չգիտեն, այդպես էլ թող գնա։ Պիտի բացահայտվի։ Սակայն միջոցը կա, գիտեք, Աստված սիրո Աստված է եւ մարդուն տվել է հնարավորությունը ապաշխարությամբ այդ ամենից ազատվել։ Բայց ինչպես խոսքն է ասում, մարդիկ նախընտրում են խավարի մեջ մնան։ Եթե լույսին գան, պիտի խոստովանեն, չեն ուզում։ Կինը կարծում է, որ հավատարիմ ամուսին ունի։ Սակայն ճերմակաթոռի առջև պիտի բացահայտվի, որ ամուսինը տարիներ շարունակ ընտանեկան հավատարմության մեջ է եղել իրեն, իսկ ինքն էլ կարծել է, որքան նվիրված ամուսին ունի։ Նույնն է պարագան նաև մեկի կինը թաքնված է մնացել իր մեղքերը, կոլեկցիա ունի հավաքած, եթե ամեն մեկը բրնձի մի հատիկ, բրնձով մի հատ փլավ էլ կերցրել է, սակայն այդ օրը պիտի հայտնի լինի, պիտի բացահայտվի։ Ոչ միայն այդքանը, ամեն մեղք,
Ոմանք ուրիշներին խաբեությամբ նկուն արեցին, մարդկանց ինչքերը գողացան և զրկեցին, շատ ու շատ մեղքեր, ջերմակ աթոռի առջև, ոչ միայն նրանց գնալիք տեղն է որոշված, ծծումբով այրված կրակի լիճը, այլ նրանց կատարած բոլոր մեղքերը իրենց արժանի և համաչափ պատիժը պիտի ստանան։ Ինչ է կարծում, Հիտլերը և հասարակ մի անհավատ, որ այդ նույն ծծումբով այրված կրակի լիճի մեջ հայտնվեն, երկուսն էլ նույն պայմաններում պիտի լինեն, ոչ, կրակի բարկությունը շատ ավելի պիտի լինի, Աստված արդար է և իր արդարության կշիռքով է կշռում, ամեն չխոստովանված մեղք իր պատիժը պիտի ստանա։ Աշխարհի մարդիկ, եթե այսպիսի վիճակի մեջ են, մենք հավատացյալներս էլ շատ լուրջ ձևով պիտի այս հարցերին մոտենանք, շատ զգույշ պիտի լինենք, մեղքի հետ խաղալ չի լինի, սա նշանակում է կրակի հետ խաղալ։ Դավիթ թագավորը Սաղմոս 19:12-ում գրում է. ով կարող է միտք առնել իր հանցանքները։ Դե այնքան շատ է, որ հաճախ կարող ես մոռանալ, սակայն շատ կարևոր է, որ մենք Տիրոջ առջև բերենք խոստովանությունը, որ ով Տեր, անկեղծությամբ, ինչ որ խոսքով, գործով, խորհրդով, մտածումներով քո առջևը սխալ ենք, մեղքեր են գործել, խնդրում ենք ների։ Այո, ամեն մեղքերը մեր միտքը չենք կարող առնել։ Ծածուկ մեղքերից ինձ մաքրի, մաքրվելու միակ միջոցը ինչն է, խոստովանել, ապաշխարել և Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքերից կարող է սրբել։ Կա այդպիսի մի մեղք, որ Հիսուսի արյունը չսրբի, զորությունը չունենա դրա սրբելու։ Միայն մեկ մեղք կա, որ չի ներվելու, որն է դա, Սուրբ Հոգու դեմ եղած հայությունը, իսկ սա ինչպես բացատրենք, մարդը մինչև իր կյանքի վերջ Հիսուսին որպես Տեր և Փրկիչ մերժում է, սա նշանակում է Սուրբ Հոգու դեմ հայություն անել, ահա այդ մեղքն է, որ չի ներվելու, մնացած բոլոր մեղքերը, որոնք խոստովանվում են, անշուշտ, որ Տեր Հիսուսի արյունը դրանք լվանում և մաքրում է։ Լույսի ազդեցության գործնական մի օրինակ, Դավթի անձնական օրինակն է, դավանությունն է, երկրորդ Թագավորաց, անգլերենով Second Samuel-ն է, սա 22:29-ը։ Քանզի իմ ճրագը դու ես, Աստծո համար է ասում, որպես լույսի աղբյուր, ով Տեր, ու Տերը իմ խավարս է լուսավորում։ Դավթի խավարը որն է։ Որտեղ որ նստած էր խավար էր, իր ներքին էությունը, Դավիթը այդ զգացողություն ունի, իմ խավարս լուսավորի, ներքին էությունը, մենք էլ սիրներ խնդրենք Տիրոջը, որ լուսավորի մեր ներքին էությունը, ձերբազատվենք բոլոր տեսակի, ամենափոքր անգամ մեղքերից ձերբազատվենք։ Եվ ինչ միջոցով է, որ մենք կարող ենք հասկանալ դա։ Աստծո խոսքի միջոցով։ Աստծո խոսքը եկսայրի սուրի նման մեր հոգին, շունչը, մարմինը թափանցում է, հոդվածներն է իրարից անջատում, բացահայտում է մեր ամբողջ ներքին էությունը։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին 2 նամակ գրեց, երկրորդի առաջի գլուխ 9-րդ համարի 2-րդ մասը։ Այդ լույսը մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսով հայտնվեց, այսինքն երևաց, որտեղ Հիսուս հայտնվեց մարմնով, որ մահը խափանեց և լուսավորեց, կամ բնագիրը ասում է, իր լույսի հանեց, կյանքը և անմահությունը
ավետարանի միջոցով։ Աստված լույս է։ Հիսուս Քրիստոս այդ լույսի մարմնացումն է, մարմնի մեջ հայտնվածն է։ Ինչ հրաշալի կապակցություն։ Եվ ահա դիմում ենք Եբրայեցիներին գրած նամակին, առաջի գլուխ 3-րդ համար։ Հիսուս հոր փառքի լույսն է եւ իր էության բուն պատկերը, այսինքն արտացոլումը։ Թերևս մարդիկ սատանայի կողմից խաբվեցին Հիսուսին արտաքիններից զննելով։ Ոչ թագավոր է հայտնվել, ոչ էլ էլիտայի հետ է քայլում։ Սովորական ձկնորսների հետ, մաքսավորի, բայց իր ներքին էությունը, իր կատարած գործերը, իր խոսած խոսքերը լեռան քարոզ տվեց, որ միջև այսօր խոսվում է դրա մասին, հա? Եվ ինչպիսի խոսքեր։ Տիրոջ խոսքերը ադամանդներ են, ամեն մեկ խոսքը։ Լույսը նաև այսպիսի կարողություն ունի, բաժանում է, սահմանազատում է, dividing and separating։ Ինչից։ Խավարից։ Այն տողերը, որ հիմա պիտի կարդանք, անգամ հավատացյալներից ոմանք համարում են ծայրահեղ, շատ խիստ խոսքեր են սրանք։ Ախր նման ձևով եթե խոսենք, ինչ, նման ձևով խոսենք Աստծո խոսքն է, պիտի խոսենք, թե ոչ, անպայմանորեն, որտև այդ լույսը, որ եկավ, բաժանում է դնում, իսկ ոմանք հավատացյալ են սրանք, քանի որ իրենց կյանքի մեջ խավարին պատկանող բավական մարդիկ կան եւ նրանցից չեն ուզում զատվել, հետեւաբար այս տողերը համարում են ծայրահեղ։ Եկեք կարդանք Կորինթացիներին գրած երկրորդ նամակից 6-րդ գլուխ 14-ից 17 համարները։ Սիրելիներ, Աստծո խոսքը չի սակարկվում, կոմպրոմայզի չի ենթարկվում, ինչպես որ կա, այնպես պիտի վերցնենք, սակայն հնարավոր է, որ ծայրահեղ բնորոշումներ տան, որ չի համապատասխանում այդ խոսքին։ Հիմա քննենք։ Ուրեմն երկրորդ Կորինթացիս 6-րդ գլուխ 14-ից 17 համարները։ Անհավատների հետ օտարախառը լծակից մի եղեք, քանզի ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրենության հետ, ինչ հաղորդակցություն ունի, ինչի մասն եք խոսում, լույսը խավարի հետ, եւ ինչ միաբանություն ունի Քրիստոս Բելիարի հետ, այսինքն սատանայի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, եւ ինչ հարմարություն ունի Աստծո տաճարը կուռքերի հետ, վասնզի դուք կենդանի Աստծո տաճար եք, ինչու՞, որովհետև Աստծո հոգին եկավ մեր մեջ բնակվեց եւ մենք դարձանք տաճար Սուրբ Հոգու։ Ինչպես Աստված ասավ թե անոնց մեջ պիտի բնակիմ եւ անոնց մեջ պիտի քայլեմ եւ անոնց Աստված պիտի լամ, նրանք էլ ինձ ժողովուրդ պիտի լան, սա Ղևտացիների թղթից մեջ բերում է, ասոր համար ելեք անոնց միջից եւ զատվեցեք, ասում է Տերը, պիղծ բանի մի դպչիկ, որովհետև նրանց ճամփան այդ պղծությունն է։ Ու ես ձեզ պիտի ընդունիմ եւ ես ձեզ հայր պիտի լինեմ, դուք ինձ տղակներ եւ աղջիկներ պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Բաժանում եւ սահմանազատում, գրվեց, սահմանը դրվեց։ Քրիստոս Բելիարի հետ ինչ կապ։ Հետևաբար նաև լույսը խավարի հետ որևէ կապ չունի։ Սակայն պիտի հարցնեք, ինչ է լավ, եթե մարդը անհավատի իրեն բարևել չտանք, բարևել տուր,
որպիսությունն էլ հարցրու։ Եթե օգնության պետք ունի, օգնություն էլ արա։ Սակայն քո անձդ մի կապի իր հետ long time, long term, այսինքն երկարաժամկետ կյանքիդ ընթացքի, որովհետև դրա մեջ վտանգ կա։ Նա կարող է քեզ խավարի կողմը ձգել տանել։ Եվ եթե դու կարծում ես իրեն լույսին պիտի բերես, հնարավոր է, որ ամբողջ կյանքդ էլ չարչարվես եւ այդ բանը տեղի չունենա։ Ուրեմն այս վտանգը կա։ Այլապես բոլոր մարդիկ էլ Աստծո պատկերը եւ նմանություն ունեն, մենք էլ մի ժամանակ այդ խավարի մեջ էինք, չէ՞։ Բայց ապաշխարեցինք, Տիրոջի եկանք, Աստծո խոսքով լուսավորվեցինք, Աստծուն ճանաչեցինք։ Եվ ինչ է, միթե նրանց մասին չենք մտածում, չենք հոգում։ Անշուշտ որ մեր աղոթքների մեջ են, որովհետև Աստված չի ուզում որևէ մեկը կորսվի, այլ որ բոլորը ապաշխարեն։ Նույն բանը մենք ենք ուզում, որ ամեն մի հայորդի ապաշխարի։ Պատկերացնում եք այդ ժամանակ ինչ տեղի կունենար, լուսավոր Հայաստան կլներ, հա։ Հովանու առաջի գլուխ 4-5 համարներում կարդում ենք. Կյանքը Հիսուսով է եւ կյանքը մարդկանց լույսն էր եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը նրան չճանաչեց, որովհետեւ իրենց գործերը չար էին եւ են։ Լույսը ճշմարիտ երկինք տանող ճամփան է պատրաստում։ Նորից Սաղմոսի պիտի դիմենք, Սաղմոս 56 եւ 13 համար։ Դավթի մեկ այլ խոստովանություն, որովհետև իմ անձս մահվան է ազատեցիր, ոտքերս էլ անկում է չես ազատեր, որպեսզի Աստծո առջև քայլեմ կյանքի լույսի մեջ։ Հիմա Դավիթ խոստովանում է, որ Աստված իրեն փրկել է դժոխքից, սակայն այս կյանքի մեջ էլ ուզում է, որ կյանքի լույսով քայլի, այսինքն իր ոտքերը չշեղվեն, Աստծո ճանապարհի մեջ մնա։ Եվ հիմա թերևս հարց պիտի առաջանա, ինչու Դավթի օրինակներ այսչափ բերեցինք։ Հռոմեացիս 5-րդ գլուխ 20 համար ասում է. Ուր որ մեղքը շատ եղավ, որ պիտի հասկանանք մեղքի գիտակցությունը, այնտեղ շնորհքը ավելի եղավ։ Երբ Տերը իր ժողովրդին Եգիպտոսի գերությունից հանեց, 40 տարի անապատային կյանք ունեցան։ Թեև իրենք Աստծուն անհավատարիմ գտնվեցին, սակայն Աստված իր բոլոր գործերի մեջ հավատարիմ էր։ Մի քանի համարներ կարդանք Ելից գրքից, Exodus անգլերենով, 13-րդ գլուխ 21-ից 23 համարները, 21-22։ Տերը անոնց առջևեն կերթար, ցերեկը ամպի սյունով, անոնց ճամփան ցույց տալու համար ու գիշերը կրակի սյունով անոնց լույս տալու համար, որպեսզի ցորեկ ու գիշեր երթան։ Ցորեկը ամպի սյունը եւ գիշերը կրակի սյունը ժողովրդի առջևից չպակսեց։ Ուրեմն երկրավոր ժողովուրդներ եւ Աստծո գործերը, գործակցությունը երկրավոր սկզբունքների հիման վրա էր, սակայն այդ խավարի մթության մեջ Աստված նրանց ճանապարհը լուսավորում էր։ Այս աշխարհը չար աշխարհ է, խավարի աշխարհ է, եւ մեղսալից կյանքի աշխարհ է, եւ շատ ու շատ ճանապարհներ է սատանան գծել, որոնք մարդկանց տանում են կործանման։ Սատանան խաբեության գլուխ գործոցն է։ Աստծո խոսքը ասում է, ճանապարհ կա մարդուն շիտակ է երևում։ Մարդը մտածում է, սա է որ կա, բայց դրա վերջավորությունը մահվան, կորստյան ճանապարհն է։ Այդ կոնտրաստը, այդ հակադրությունը հրաշալի ձևով ներկայացված է Առակաց գրքի մեջ,
Proverbs, Պրիթչի, ռուսերենով նաև, եկեք կարդանք Առակաց 4 գլուխ, 18-19 համարները։ Եկեք նախ 19-ը կարդանք, որպեսզի կոնտրաստը տեսնենք։ Ամբարիշտների ճամփան խավարի պես է, ու չեն գիտեր, ինչ բան իրենց ոտքը պիտի սահեցնի։ Եվ հիմա 18-ը։ Բայց արդարներու ճամփան ծագող լույսի պես է, որ երթալով կլուսավորվի միջև կատարյալ օրը գա, միջև Տեր Հիսուս հայտնվի։ Եվ ինչպես է լուսավորվում մեր ճանապարհը։ Օրինակ գիշերվա մի ժամին գնում ես, հանկարծ երկնքից միացես լույս դեմդ, հա։ Ինչպես։ Աստծո խոսքով, էլի ասենք, Աստծո խոսքով, ամեն բաները Աստծո խոսքով։ Եվ երբեք չենք սխալվի, երբեք չենք սայթակի, եթե Աստծո խոսքով է։ Լավ, մեկ անգամ էլ Դավթի գրածին դիմենք։ Ինչ անենք, որ Դավիթն է գրել։ Աստծո խոսքն է։ Սաղմոս 119-ի 105-ը։ Ով Տեր, քու խոսքը իմ ոտքերիս ճրակ է այս խավար մութ աշխարհի մեջ, եւ իմ շավիղներիս, ճամփաներիս լույս է, այս կյանքում չսայթաքելու, չձախողվելու համար Աստծո խոսքը մեր կյանքի առաջնային բանը թող լինի։ Առաջի գործածությունը, ամեն պարագաների մեջ դիմենք Աստծո խոսքին, ամեն ինչի պատասխանը կա, ճշմարիտ է եւ կատարյալ է։ Եսայի մարգարեն այսպիսի կոչ է անում իր ժողովրդին, 2 գլուխ 5 համար, անշուշտ Տերն է ասում եւ ինքը գրել է. Ով Հակոբի տուն, եկեք Տիրոջ լույսով քայլենք, այսինքն Տիրոջ լույսով ապրենք, եւ մենք էլ ասում ենք, ով հայ ժողովուրդ, եկեք Տիրոջ լույսով քայլենք, Տիրոջ լույսով ապրենք։ Եթե Տիրոջ լույսը լինի, կլինի լուսավոր Հայաստան։ Ոչ թե որ դա համանուն մի կուսակցություն պիտի իրականացնի, իրենք խավարի մեջ են, այլ Տերը։ Հիսուս ասաց. Ես եմ աշխարհի լույսը։ Հետաքրքիր է։ Ինքը իրեն անվանեց աշխարհի լույս եւ ապա նաեւ ասում է հետեւյալը։ Մատթեոս ավետարան 5-րդ գլուխ 14-ից 16 համարները։ Դուք եք աշխարհի լույսը, այ քեզ բան։ Հիսուս ինքը աշխարհի լույսն է եւ հիմա մեզ է անվանում դուք եք աշխարհի լույսը։ Քաղաքը, որ լեռան վրա կեցած է, չի կարող պահվել։ Ու ճրակը չեն վառում եւ դնում գրավանի տակ։ Սեղանի տակ մեկը լույսը կդնի, սեղանի վրա կդնես, չէ՞, բարձր տեղ կդնես, որ շրջապատը լուսավորի։ Հապա աշտանակի վրա, որ լույս տա բոլոր տան մեջ եղողներուն։ Այնպես թող լուսավորի ձեր լույսը մարդկանց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը եւ փառավորեն ձեր հորը, որ երկնքում է։ Ինչպես պիտի հասկանանք ձեր լույսը։ Մենք մեզանից լույս չունենք։ Ադամորդին խավարով խավար է, մեղքի մեջ թաղված է, բայց այն օրը, երբ որ Հիսուս մեր կյանքի մեջ եկավ, մենք լուսավորվեցինք եւ ստացանք այդ լույսը, լուսնի նման, ինչպես լույսը ինքը իրենից լույս չունի, արևից է ստանում, մենք էլ լույսի աղբյուրից, Տեր Հիսուսից այդ լույսը ստացանք, հետեւաբար մեր մեջ չպիտի պահենք։ Այս լույսը մենք պիտի տարածենք, բայց ինչպես։ Աղոթքով, խորագիտությամբ, իմաստությամբ, հարմար պայմաններ պիտի լինեն, ճշգրիտ մթնոլորտ պիտի առաջանա, որպեսզի կարողանաս այդ լույսի մասին
խոսել։ Եվ Աստծո խոսքը նաև ասում է հետևյալը, որ ինչ որ ձևով նաև սահմանափակում կա այս իմաստով։ Հերձվածող մարդուն 1-2, լավ թող 3 լինի, 3 անգամ հանդիմանելուց հետո մեկ դիկացիր, 1 անգամ վկայեցի, 2-րդ անգամ, 3-րդ անգամ, տեսնում ես, որ հետաքրություն չկա, պատի ես դեմ առել, մի շարունակիր, որովհետև այստեղ գալիս է մի ուրիշ բան։ Աստծո մարգարիտները խոզերի առջև մի թափեք, ափսոսեն, բայց պիտի լծվենք այդ գործին, որ Տիրոջ խոսքը տարածվի, պատրաստի խոսքը, պատրաստված քարոզախոսությունը անխնա ուղարկիր ուրիշներին, եթե չի լսում, ինքը թող դրա համար պատասխան տա, բայց միգուցե ոմանց համար այն փրկության միջոց պիտի լինի եւ դու էլ այդ կերպ վարվելով մասնակից ես դառնում մարդկանց փրկությանը։ Դանիել 12-րդ գլուխ եւ 3-րդ համարում կարդում ենք. Իմաստունները, ովքեր են դրանք։ Իմաստուններ, երկար մորուքով այսպես ազդեցիկ տեսքով։ Իմաստուն են բոլոր նրանք, ովքեր իմաստության աղբյուրին իրենց կյանքերի մեջ ունեն, որ է Տեր Հիսուս Քրիստոս։ Իմաստունները երկնքի հաստատության լույսի պես եւ նրանք, որ շատերին արդարության կառաջնորդեն, աստղերի պես պիտի փայլեն հավիտյանս հավիտենից։ Հիմա սիրելիս, տեսնում ես ինչի ես կանչված։ Մի մեծ առաքելության։ Եվ այս կերպով է, որ մարդիկ խոսքը լսելով, ինչպես մարգարեական խոսքը ասում է, իմ խոսքս ինձ պարապիտ չպիտի դառնա, ոմանք պիտի ընդունեն իրենց համար փրկության պիտի ծառայի, ոմանք պիտի մերժեն իրենց դատապարտության համար պիտի լինի։ Մենք ենք սերմը ցանում, աճեցնողը Աստված է։ Տիրոջ գալուստը շատ մոտեցած է, և մենք ասում ենք Մանանաթա, Տերը շուտով գալիս է, երբ որ գա խավարը պիտի չքանա։ Ուստի զորավոր կոչ կա Տիրոջ կողմից և այս խոսքերի հանդեպ մենք մեծ պատասխանատվության զգացում պիտի ունենանք։ Եկեք կարդանք Հռոմեացիս 13-րդ գլխից 12-ից 14 համարները։ Գիշերը շատ անցած է և ցորեկը մոտեցած, ուստի մեկդիրեք խավարի գործերը և մեր վրա հագնենք լուսո զենքերը։ Որոնք են այդ զենքերը։ Ինչպես Եփեսացիների թղթում Աստծո սպառազինության մասն է գրված, նաև Սուրբ Հոգու պտուղը մեր կյանքերի մեջ, սերը, խնդություն, խաղաղություն, հեզություն, բարություն, հավատարմություն, ժուժկան, եւ այս ստորոգելիները, որոնք առաքինություններ են, մեկդի անենք խավարի գործերը, ամեն մեղքերը եւ լուսո զենքերը թող մեր կյանքերի մեջ ընդգծուն լինեն, որպեսզի ցորեք ատեն պարկեշտությամբ պտտենք, ոչ թե ինչպես աշխարհը ինչպես է պտտում, անառակություններով, գինովություններով, խայտարակ անկողիններով, պղծություններով, հակառակություններով ու նախանձով եւ շատ ու շատ բաներ։ Հապա ձեր վրա հագեք Տեր Հիսուս Քրիստոսը եւ խնանք մի տանիք մարմնի ցանկությունների համար, այսինքն հին բնության համար։ Ադամի թելադրանքով չպիտի շարժվենք, այլ Սուրբ Հոգու թելադրանքով Քրիստոսի խոսքը մեր մեջ թող առատությամբ բնակվի սիրներ։ Ուրեմն լրջությամբ պատրաստվենք, Տիրոջ գալուստն էլ շատ մոտ է։ Ժամանակը մոտ է մեր գնալիք տեղի համար։ Ինչպիսի տեղ է այն։ Մեզ Աստված պատառիկներ է տալիս, որտեվ դրանից ավելին թերևս չենք կարող ըմբռնել, embrace անգլերենով։ Ուրեմն որքան որ ունենք, այդքանով բավարարվենք, մեզ երկնքում
սքանչելիքներ են սպասվում։ Հայտնություն 21-րդ գլուխ 23 համար։ Քաղաքը, որ քաղաքը, Մոսկվան, թե Ռոմը։ Երկնային Երուսաղեմը, արևի ու լուսնի պետք չունի, որ նա լուսավորեն, որովհետև գիշեր ցերեկ չկա այնտեղ, միայն ցերեկ է։ Վասնզի Աստծո փառքն է լուսավորում ու նրա ճրագը գառնուկն է Տեր Հիսուս Քրիստոս։ Զինվենք համբերությամբ, սիրելիներ, Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Իսկ նրանք, ովքեր Հիսուսին չունեն, հենց այսօր դիմեք նրան։ Ձեր մեղքերը խոստովանեք եւ ձեր կյանքերի մեջ ընդունեցեք, որպես Տեր եւ Փրկիչ։ Բոլոր ձեր խավարը կցրվի, ձեր մեղքերին թողություն կտրվի եւ դուք լուսով որդիներ կլինեք հավիտենականության ժառանգորդ։ Աստված թող այս իմաստությունը տա ամեն մի հայորդու։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։